Բարի երեկո, սիրելի գործընկերներ։ Հիմա ցույց կտամ, թե ինչպես կարող եք ներբեռնել ֆոտո կամ վիդեո Instagram սոցիալական ցանցից։ Կարող եք ունենալ դրա համար և ծրագիր, բայց եթե որպեսզի հեռախոսը չծանրաբեռնվի, ավելի նպատակահարմար է հենց Telegram-ի միջոցով իրականացնել վիդեոյի կամ նկարի ներբեռնումը, եթե ունեք Telegram ձեր հեռախոսի մեջ։ Եվ վիդեոն, և ֆոտոն ներբեռնվում են միևնույն եղանակով։ Օրինակի համար ես մի հատ վիդեո գտնեմ, ենթադրենք այս վիդեոն եմ ցանկանում ներբեռնել, սեղմում եմ այս երեք գծիկի վրա, բացում է այստեղ մի պատուհան, որտեղ կա կապիրված ссылку, սեղմում եմ դրա վրա, փակում եմ Instagram-յան էջս, մուտք եմ գործում Telegram և պոիսկ եմ տալիս Telegram-ի այդ որոնման տեղում Instagram Save։ Եվ այստեղ տալիս ենք վստավից և սեղմում ենք Enter։ Ահան։ Եվ գրությունն է հայտնվում և վիդեոն։ Այստեղից էլ կարող ենք հեշտությամբ ներբեռնել մեր հեռախոսի մեջ, սահմանից V գալերիու։ Նույն կերպ էլ ներբեռնում ենք նկարները։ Այսքանը։